Ներկայացնում ենք օգոստոսի 26-ի կարևոր նորությունների հնգյակը։ Գերմանիան ավարտել է Հայաստան-Եվրամիություն համաձայնագրի վավերացման ներպետական ընթացակարգը։ Ինչպես նշվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության Facebook-ի էջում, օգոստոսի 23-ին Գերմանիան Եվրամիության խորհրդին հայտնել է Գերմանիայի կողմից համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի վավերացման համար անհրաժեշտ ներպետական ընթացակարգերի ավարտին հասցնելու վերաբերյալ։ Հայաստանի և Եվրամիության միջև համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը ստորագրվել է 2017 թվականի նոյեմբերի 24-ին և Հայկական խորհրդարանի կողմից վավերացվել 2018 թվականի ապրիլի 11-ին։ Հայաստանը դարձել է ԵՏՄ առաջին անդամ երկիրը, որը նման փաստաթուղթ է ստորագրել Եվրամիության հետ։ Ամուսարի գործով զբաղվող Հայաստանի քնչական կոմիտեի բաժնի պետը պատասխանել է այն հարցին, թե որքանով ռացիոնալ էր Էլարդ ընկերությանը $400,000 հատկացումը հանքավայրի շահագործման բնապահպանական սպառնալիքների փորձագիտական գնահատման համար։ Քննություն վարող մարմինը շրջակա միջավայրի նախարարության հետ համատեղ խորհրդակցել է տվյալ ոլորտի միջազգային փորձագետների հետ, երբ տարվում էր հետաքննություն և փորձաքննության անցկացման միջազգային կազմակերպության որոնումներ։ Սրանք նմանատիպ փորձաքննությունների համար միջազգայինորեն ընդունված գներ են։ Մամուլի ասուլիսում ասած, քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի գլխավոր վարչության կոռուպցիոն, գույքային և կիբերհանցագործությունների հետաքննության բաժնի պետի պաշտոնը զբաղեցնող Իվանյանը։ Ոստիկանությունը մեկ գիշերվա մեջ Երևանում կատարված գողությունների շարք է բացահայտել։ Գերատեսչության տվյալներով օգոստոսի 20-ի լույս գիշերն անհայտանձը սրբել է մեկ խանութ և երկու գեղեցկության սրահ, հափշտակելով փողեր, խնամքի միջոցներ, 7 դրամապանակ և 1 պայուսակ։ Հաղորդման մեջ նշվում է, որ գողը բացել է դռները տեխնիկական միջոցներով։ Ոստիկանության ձեռնարկած միջոցառումների շնորհիվ հաշված օրեր անց տվյալ հանցագործությունների կատարման կասկածանքով բերման է ենթարկվել 17-ամյա պատանի։ Նախոս տվանական ցուցմունք է տվել քայլերեն ձեռնարկում գողոնը վերադարձնելու ուղղությամբ։ Փաստի առթև նյութեր են նախապատրաստվում։ Հայաստանը ներկայացնող Մարզիկա Հարոն Վիրաբյանը եռամարտի աշխարհի չեմպիոն է դարձել Պենզայում անցկացրած Workout-ի աշխարհի առաջին ուժային առաջնությունում։ Հայն առաջին տեղ է զբաղեցրել թեթև քաշային կարգում։ Տվյալ քաշային կարգում արծաթը նվաճել է Դմիտրի Լիպանովը Ռուսաստանից, բրոնզը Բարթոլոմեի Կրուկը Լեհաստանից։ Ինչպես հայտնել է ինքը Վիրաբյանը, ինքը հանդես է եկել ուժային workout կարգում, կատարելով ձգումների 18 կրկնություն հավելյալ 24 կիլոգրամ քաշով, 38 արտակորում զուգափայտերի վրա 32 կիլոգրամ քաշով, 86 կքանստում 90 կիլոգրամ քաշով։ Վերին Լարսի անցակետում ավարտվել է հայկական դեղձով բեռնված մեքենաների զննումը, այդ մասին Հայաստանի էկոնոմիկայի նախարարության մամուլի խոսնական Նահուհանյանը հայտնել է Facebook-ի իր էջում։ Տեղեկացնում ենք, որ օգոստոսի 26-ի գիշերվա դրությամբ Վերին Լարսի անցակետում հայկական դեղձով բեռնված մեքենաների զննումը ավարտվել է։ Բեռնատարները դուրս են եկել մաքսակետից, նշվում է այսօր տարածած հաղորդագրությունում։